Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, նախագծի նպատակը դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու եւ դատավորի լիազորությունները դադարեցնելու հարցերի վերաբերյալ բարձրագույն դատական խորհրդի որոշումների բողոքարկման իրավական հնարավորության նախատեսումն է։ Նախագծի ընդունումը բխում է ԳՌԵԿՕ-ի 2015 թվականի գնահատման զեկույցում տեղ գտած եւ 2021 թվականի միջանկյալ զեկույցում վերահաստատված հանձնարարականից, համաձայն որի Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ դեռևս հնարավոր չէ բողոքարկել դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ որոշումները, եւ եզրակացրել է, որ այս մասով իր հանձնարարականը մնում է չկատարված։ Նախագծով առաջարկվող լուծումները այս պահին միակ հնարավոր լուծումներն են, հաշվի առնելով մեր սահմանադրական կարգավորումները, ինչի մասին նշել է նաեւ Վենետիկի հանձնաժողովը իր համապատասխան կարծիքում։ Հիշեցնեմ, որ նախագծով դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցի քննությունը իրականացնելու է բարձրագույն դատական խորհրդի 4 անդամ ընդգրկող կազմը, դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցի քննությամբ զբաղվող ԲԴԽ-ի նշված կազմը յուրաքանչյուր կարգապահական վարույթով լինելու է տարբեր և ընդգրկելու է դատավորների ընդհանուր ժողովի և ազգային ժողովի կողմից ընտրված երկուական թեկնածուներ։ Դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցի մասին որոշման դեմ բերված բողոքի քննություն իրականացնելու է ԲԴԽ խորհուրդը, տվյալ կարգապահական վարույթով դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցի քննության կազմում չընդգրկված անդամների կազմով։ Բողոքի քննության համար նախատեսվել է երկամսյա ժամկետ։ Միևնույն ժամանակ ցանկանում եմ հայտնել, որ նախագիծն առաջին ընթերցմամբ ընդունելուց հետո կառավարության կողմից ներկայացվել են գրավոր առաջարկներ, որոնք հաստատվել են պետական և իրավական հարցերի մշտական հանձնաժողովի կողմից, և նախագիծը ըստ այդմ լրա մշակվել է։ Խնդրում եմ կողմը քվեարկել այս կարևոր նախագծին։